Աշխարհով մեկ շարունակվում են նոր տարվա հրավառություններն ու տոնակատարությունները, ինչպես միշտ ամանորն առաջինը դիմավորել է ընդամենը 110,000 բնակչություն ունեցող խաղ օվկիանոսյան Կիրիբատի պետությունը։ Նոր 2019 թվականը առաջինը դիմավորող երկրների շարքում է նաև Ռուսաստանը, որի հսկայական տարածքը բաժանված է 11 ժամային գոտիների։ Այստեղ նոր տարվա մեկնարկն առաջինը նշել են հեռավոր արևելքում։ Շնորհավորական ուղերձում նախագահ Պուտինն ընդգծել է, այս տարի ռուսաստանցիներին մի շարք մարտահրավերներ են սպասվում, այդ թվում տնտեսական ոլորտում։ Նյու Յորքի Times Square-ում ևս հազարավոր մարդիկ են հավաքվել չնայած հորդառատ անձրևին։ Գունագեղ միջոցառման կազմակերպիչներն այս տարի որոշել են մեծարել խոսքի ազատության պաշտպաններին, ի պատիվ 2018-ին սպանված և բռնության ենթարկված տասնյակ լրագրողների։ Մեծ Բրիտանիայի մարիա քաղաքում ևս հրավառությունն ուղեկցվել է հատուկ կարգախոսով։ Լոնդոնը բաց է, 7 տարբեր լեզուներով կրկնել է քաղաքապետ Սադիկ Խանը, ընդգծելով, որ Եվրամիությունից դուրս գալու շեմին, Բրեքզիտի ճանապարհին կանգնած Լոնդոնը մնում է բաց եվրոպացիների և աշխարհի առաջ։ Տոնին բոլորի մասնակցությունն ապահովելու համար քաղաքային իշխանությունները որոշել էին մի քանի ժամով տրանսպորտը դարձնել անվճար։ Փարիզում այս տարվա ամանորյա շոուն առանձնացել է ոչ միայն գույների, այլև ոստիկանների առատությամբ։ Վերջին շաբաթներին երկրով մեկ սկսված բողոքի ցույցերից հետո իշխանությունները որոշել էին ավելի քան 12,000 ոստիկան տեղակայել փողոցներում, ուր տասնյակ հազարավոր մարդիկ էին գիշերն անցկացրել բաց երկնքի տակ։ Ելիսեան դաշտերում մոտ 20 րոպե շարունակված ներկայացումն այս տարի անցնում էր եղբայրության կարգախոսի տակ։ Ավստրալիայի խոշորագույն քաղաքում Սիդնեյում այս տարվա հրավառությունը եղել է ամենամեծը երկրի պատմության մեջ։ 12 րոպե շարունակված միջոցառմանը հետևել է ավելի քան 1 միլիոն մարդ։ Արաբական Միացյալ Էմիրությունների Ռաս ալ-Խայմա Էմիրությունում միջդեռ հսկայածավալ հրավառությունն աննախադեպ է եղել ողջ աշխարհի մակարդակով և միանգամից 2 ռեկորդ սահմանել։ Դեկտեմբերի 31-ին կեսգիշերից րոպեներ անց բոցավառվել է ավելի քան 4.5 կիլոմետր երկարության փրթիռների շղթան, գերազանցելով 2014-ին Կալիֆոռնիայում սահմանված ռեկորդը հրավառության ամենաերկար շղթայի համար։ Երկրորդ Գինեսի ռեկորդը սահմանվել է արդեն կեսգիշերից հետո հունվարի 1-ին, ամենաերկար ուղագից հրավառության համար, որը ներառել է անոթաչու թրչող սարքերով կազմակերպված լուսային նկարներ։ Կազմակերպիչների խոսքով աննախադեպ հրավառությունն իրականացնելու համար պահանջվել է 300 ժամ։